Ստեղ հեսա փուճուր գրիմի պապրավ կայա ու սկսենք։ Հազո։ Հա, երեխեք ջան, դեպի բազիրով կայեք։ Ահա, ավսոպի։ Նա այդ մեկնա։ Այս մեկը չկա։ Երեխեք նա կողնա գամ առաջ։ Տենց կապսես կապսես չէ տենց արև անգնում ավրա մնա մնա ռին մեջ Ինքս սպասում եմ այնտեղ հասնում աներքեր, որ սկսելու եմ քայլել։ Շատ լավ է։ Գնացինք, սա եկա։ Մաքրվում եմ։ Այս օբշի կադր գնաց, պտի այս բացի, դա ինձ առաջ շարուան այդ մտնի, կարող է, չգիտեմ։ Հաճար միատ զոնի ակումլատր կբերես։ Գնացինք, հովա։ Ոյ քանչի էր։ Հարկերջին լողը։ Լապս կնա ատնավա։ Ուզեք կանք երաշտությունը պատրաստ։ Մի վար կնա։ Բոլորը։ Բանից փորձեցի մամայիս արկած։ Հա։ Հա։ Ընդ հենց դեմ ոնց են։ Ես քաղցրեի պատկերացնում իրան։ Չէ։ Ինքը սերմերից է, քանի սերմ լիքը շատ համվել։ Твой крабик меня убивает. На голове. Голубая, а? Уша арвуга, когда... Че с асканом? Куплю мне еще скидку. Римай бра. Рим джанка на эсэском. Мне отель порции амен депку. Ари порции. Մատոր։ Մեր ասոր հիրաշտություն ապշեմ բվա էտ։ Նապավալ։ Նապավալ։ Կոմի տասնա։ Մի հատ էլ դուրսը ես իմացա որ։ Ես էլ ապալեզնի, բայց ենց իմ շարժումը ոտիտ։ Նգրմա ես պատի եզրով էլի։ Ես նման ստորագրի կարում ունի։ Նուրբ։ Որն ես ուզում տեղ ազատեմ մազուս տեղ։ Մի հատ իմ վրա կարաս պահես։ Ոտ եկս էրը մա պրեմ։ Այո, պրեմ։ Վակ լծեր կտեն կոմտար։ Ես այն չես մենի լուպ։ Այս լավ է։ Ես լավ է։ Ես լավ ժամից հեռու հազուր։ Ռին, դու ո՞նց էիր պատկերացնում այս կադրը։ Ես նույն աչքը որ կա, այդ նույնը ինքը մտնում է, սպիտակը բացում է, այն սևը, որ մտնում է մեջ։ Այդ կան։ Երեխեք որտե՞ղ, բայց կամերայի մեջ նա է։ Որ դու աչքերի մեջ ցավը սերվում։ Հա։ Դու խո։ Սենց են գալիս։ Ենք ու ձեռով ասես միացած։ Մի ձեռ, մի ձեռ։ Շատ ուժեր միտքի։ Ես հա փշրել եմ։ Երես ինչ չկար, ենք է չարտել։ Ահա։ Համար եմ։ Միստեղ այ։ Դավայ։ Հա, դացինք։ Խփի։ Երկու, երեք։ Մեկա ու մերսի շատ։ Գնա։ Գնա։ Գժանոց սիրուն է։ Հա, Ռիմ։ Ամայ, կարող է գրել։ Երեխեք ջան։ Կարո՞ղ է Երևան կադրի մեջ այդ դեպքը։ Չէ, կմաքրվի երկու հատ փոքր փոշի։ Էլի արի։ Լավ։ Դա, всё. Увидимся наверху. Давай. Արդեն շատ օգնելով են, ոչ մի։
Գնանք այստեղից վերևով։ Այտեղից հլը թող մի 10 քայլ էլ առաջանա։ Լրիվ ազատ է, գնա, գնա, լրիվ ազատ ես, ոչ մի խանգարող բան չկա, ներքևիչներ լրիվ ազատ ես։ Սկալեր են հոգի համար այսքան զոհ են անմեղ տալիս։ Գնա, գնա, Ռիմ, գնա։ Արի հլը, արի։ Ոնց է գալու։ Արի, ոնց կարաս արի։ Վերելի։ Մեր պտի պալի չի կարգում։ Կերպս հազիվ է շարժ։